Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյմս Դեյվիդ Վենսը հայտարարել է, որ Իրանի Իսլամական Հանրապետության 10 պահանջները իրենց տպավորությամբ արհեստական բանականությամբ են պատրաստված, այսինքն ChatGPT-ի միջոցով։ Սա բավականին հումորային արձագանք է Իրանի պատասխանին, բայց ուզում եմ նախ ասել, որ քանի օր է փորձում եմ տեսանյութ ձեր համար պատրաստել եւ խոսել մեր հարեւան Իրանում տեղի ունեցող պրոցեսների մասին։ Ուրեմն մենք բոլորս հիշում ենք, որ փետրվարի վերջին, փետրվարի 28-ին եղավ հարձակում Իրանի Իսլամական Հանրապետության վրա, զոհվեցին, սպանվեցին առաջնորդները եւ շարունակվեց պատերազմ մինչեւ երեկ չառաջ օրը գիշերը, եւ այդ պատերազմը երկուշաբաթյա խաղաղության կամ երկուշաբաթյա հրադադար է հռչակվել, որը միջնորդել է Պակիստանի վարչապետը եւ Պակիստանի գլխավոր զինվորականը։ Ինչ է տեղի ունենում։ Իրանի Իսլամական Հանրապետությունը պնդում է, որ իրենք հաղթել են այս պրոցեսում, որովհետեւ իրենք առաջ են քաշել 10 պայմաններ, եւ այդ 10 պայմանները Միացյալ Նահանգները համաձայնել է քննարկել, դարձնել բանակցությունների հենք։ Բանակցությունները պետք է սկսվեն վաղը եւ պետք է ֆիզիկապես հանդիպում տեղի ունենա, մինչ այդ չի եղել ֆիզիկական որևէ կոնտակտ, շփում, ինչ պատերազմը մեկնարկել է, ուղղակի հրապարակային մեկը մյուսին պատասխանել են, հայհոյել են, մեղադրել են եւ այլն եւ այլն։ Ուրեմն տեսեք այս 10 պահանջները, որ Ջեյ Վենսը պնդում է, որ դա ChatGPT-ով է պատրաստված։ Հրաժարվել ագրեսիայից, պահպանել Իրանի վերահսկողությունը Հորմուզի նեղուցի նկատմամբ, ճանաչել ուրանի հարստացումը, այսինքն այդ իրավունքը, որ Իրանը իրավունք ունի դա անել, վերացնել բոլոր առաջնային պատժամիջոցները, գիտեք, Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ տասնյակ տարիներով կան պատժամիջոցներ, ամերիկյան, եվրոպական, միջազգային, բայց դրա հիմնական գլխավոր հեղինակը Միացյալ Նահանգներն է։ Վերացնել բոլոր երկրորդային պատժամիջոցները, նաև կան երկրորդային պատժամիջոցներ, Անվտանգության խորհրդի բոլոր բանաձևերը դադարեցնել Իրանի Իսլամական Հանրապետության դեմ, խոսքը գնում է ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի բանաձևերի մասին, հետո ինչ որ այլ բանաձևերի վերացում կառավարիչների խորհրդի, հետո վճարել փոխհատուցում Իրանի Իսլամական Հանրապետությանը, այսինքն պատկերացնում եք ինչքան վնաս է հասցվել այս ռմբակոծությունները, պատկերացնում եք ինչքան վնաս է հասցվել Իրանի Իսլամական Հանրապետությանը, ոչ միայն ռազմատեխնիկական, այլ նաև ենթակառուցվածքային, կամուրջներ, գործարաններ, կենսական նշանակության, մարդկանց կյանքը ապահովելու, ապրելու կենսական նշանակության ենթակառուցվածքներ են ոչնչացվել ռմբակոծություններով։ Դուրս բերել ԱՄՆ մարտական ուժերը տարածաշրջանից, ասենք, ինձ ազգալիս այս պահանջի, բայց պահանջում են մարդիկ, 10 կետերի մեջ ա մտնում, խոսքը գնում է Պարսից ծոցի բոլոր երկրներից հանել ռազմաբազաները։ Սա գրեթե անհնար բան է։ Պատկերացնում եք, Արաբական Միացյալ Էմիրություններից, Քաթարից, Քուվեյթից, Բահրեյնից, Սաուդյան Արաբիայից, հա, հանել բոլոր Միացյալ Նահանգների ռազմաբազաները։ Դադարեցնել պատերազմը բոլոր ճակատներում, այդ թվում Լիբանանում, ինչի էստեղ ուշադրություն, ուշադիր եղեք Լիբանանի մասում, դեռ դա վերաբերել բան եմ ասելու։ Եվ կլինի խաղաղություն։ Ահա սրանք են Իրանի պահանջները։ Նաև տեղեկատվություն հրապարակվեց, որ Իրանը եւ Օմանը պատրաստվում են Հորմուզի նեղուցով անցնող նավերից, որ բեռներ են տեղափոխում, նավթ, հա, բազմատեսակ բեռներ, գումարներ գանձել, իրավունք են ստանում, իրենք են պնդում։ Եւ Միացյալ Նահանգները այս 10 կետերը ստանալով նախագահ Թրամփը հայտարարում է, որ մենք շատ լավ հիմք ունենք բանակցությունների, կսկսվեն բանակցություններ, եւ ահա մենք դադարեցնում ենք, հայտարարում ենք երկուշաբաթյա հրադադար։ Բնականաբար, ծայրահեղականները Միացյալ Նահանգներում, թե Իսրայելում քննադատում են այս հրադադարը, որ սա պարտություն է Միացյալ Նահանգների համար։ Իրանը հայտարարում է, որ իրենք հաղթել են այս պատերազմը, եւ ոչ մի զիջման չգնալով, այս 10 կետերը նկատած, ասում են, սա է, սրա շուրջ պետք է խոսենք։ Բնականաբար, եթե այս բոլոր կետերը բավարարվեն, ես կասկածում եմ, որ կբավարարվեն, դա կնշանակի լիակատար հաղթանակ Իրանի Իսլամական Հանրապետության համար։ Չնայած սրան լուրեր կան, որ Միացյալ Նահանգները պատրաստվում է թուլացնել նավթի նկատմամբ եղած սանկցիաները, թե իրանական, թե ռուսական, որովհետև նոյեմբերին սպասվող ընտրություններին Միացյալ Նահանգների իրենց համար շատ կարևոր է, որ բենզալցակայաններում բենզինի, դիզելի, հա, գները լինեն էժան։ Հիմա այս պատերազմի արդյունքում շատ թանկացել էր։ Ես էլ էի Միացյալ Նահանգներում եւ ինքս էլ դրա ականատեսն եմ եղել։ Բայց ի՞նչ է կատարվում։ Հրադադարը հայտարարելուց անմիջապես հետո, երեկ ամբողջ օրը Իսրայելը ծայրահեղ ռմբակոծության է ենթարկել Լիբանանի մի ամբողջ տարածաշրջան։ Իսրայելը Լիբանանի մի ամբողջ տարածաշրջան հողին է հավասարեցնում եւ իր տարածքը մեծացնում է դրա հաշվին եւ ասում է, որ բուֆերային գոտի եմ կառուցելու։ Իրենց տվյալներով շուրջ 600,000 մարդ պետք է լքեն տները, ըստ Լիբանանի շուրջ 1 միլիոն մարդ մնում է անտուն եւ շարունակում է ռմբակոծությունները։ Իրանի Իսլամական Հանրապետությունը տարբեր խողովակներով ասում է Միացյալ Նահանգներին, որ հրադադարի պայմանները խախտված են, որովհետեւ հրադադարը հայտարարվել է նաև հաշվի առնելով Լիբանանը, այսինքն որ Լիբանանում նույնպես պետք է լինի հրադադար, որևէ ռմբակոծություն չպետք է լինի։ Հիմա Բենյամին Նեթանյահուի կառավարությունը եւ անձամբ ինքը որպես Իսրայելի վարչապետ ծայրահեղ քննադատության տակ է հենց հիմա Իսրայելում, մի կողմից, որ նա խախտում է հրադադարը, նաև քննադատվում են Միացյալ Նահանգներում քաղաքական ուժերի կողմից, որ նա Թրամփի հայտարարած խաղաղության պլանը սաբոտաժ է անում, պատերազմում է, շարունակում է ռմբակոծել Լիբանանը, որը Իրանի պահանջների մեջ է մտնում, եւ հետեւաբար նրանք ի պատասխան կփակեն եւ փակեցին, բացեցին, փակեցին, բացեցին Հորմուզի նեղուցը նավարկման համար, եւ նաև մյուս կողմից կարող են շարունակել ռմբակոծել ծոցի երկրները, Միացյալ Նահանգների բոլոր կարևոր ինֆրաստրուկտուրաները, կառուցվածքները եւ այլն եւ այլն։ Մյուս կողմից նաև Բենյամին Նեթանյահուն նաև քննադատվում է, որ այս հրադադարը պարտություն է Իսրայելի համար, որովհետև Իրանը կվերախմբավորի իր ուժերը, ավելի լավ կպատրաստվի, երկու շաբաթվա մեջ չեն գա որևէ եզրակացության եւ հետեւաբար պատերազմը կշարունակվի։ Եւ ահա այսպիսի իրավիճակ է հենց հիմա Իրանա, Իսրայելը, ամերիկյան բանակցային տիրույթում։ Պետք է բնականաբար սպասել վաղվա այդ հանդիպմանը, որ ֆիզիկապես այս հանդիպումը տեսնենք տեղի ունենում թե տեղի չի ունենում, ովքեր են Իրանի կողմից բանակցողները, սա էլ է շատ կարևոր, որովհետև մի ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարություն սպանվել է եւ պարզ չի, թե ով է բանակցելու։ Բնականաբար Իրանի արտաքին գործերի նախարար պարոն Արաղչին կենդանի է եւ նա երևի բանակցողներից մեկն է լինելու կամ գլխավոր բանակցողն է լինելու։ Ամեն դեպքում մենք ունենք մի իրավիճակ, որ շատ-շատերը, շատ փորձագետներ պնդում են, որ պարզ չի, թե Իրանի Իսլամական Հանրապետությունը հենց հիմա ովքեր են ղեկավարում։ Շատերը պնդում են, որ հեղափոխության պահապանների այդ զորախումբն է, նրա ղեկավարությունն է ղեկավարում։ Բնականաբար Թրամփի շատ կողմնակիցներ պնդում են, որ շատ կարևոր է, որ Թրամփը դուրս գա այս պատերազմից, Ամերիկան դուրս բերի այս պատերազմից, որովհետև սա Ամերիկայի պատերազմը չի, Ամերիկան չպետք է ներգրավի այս պատերազմի մեջ։ Թրամփի նախընտրական խոստումներից է եղել, որ իրենք երբևէ չեն գնալու այլ երկրների շահերը սպասարկող պատերազմների մեջ ներքաշվել եւ իրենց պետության ռեսուրսները, գանձերը, փողերը, զենքը, զորքը, մարդկային ուժը տանել այդ տարածքներում երկարատև անվերջանալի պատերազմների մեջ ներգրավել, բայց տեղի ունեցավ մի բան, որ ըստ էության, եթե այս պատերազմը նորից շարունակվի, այն կարող է համարվել այն երկարատև պատերազմներից, որտեղ Միացյալ Նահանգները ծախսելու է աննկարագրելի, արդեն ծախսել է չնայած, այս վերջին մեկ ամսվա ընթացքում, բայց աննկարագրելի ռեսուրսներ եւ դրա այն վերջը, որ ասում են թունելի վերջում լույսը չի երևում, չի երևում, որովհետեւ Իրանի Իսլամական Հանրապետությունը կարողացավ դիմակայել եւ իր պայմանները թելադրել տարածաշրջանի բոլոր երկրներին։ Հիմա շատ հետաքրքիր է, թե ինչ է լինելու։ Վերադառնանք Հայաստանի Հանրապետություն, մեր սիրելի։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունը բնականաբար պետք է հետևություններ անի այս պրոցեսից, որովհետև պատերազմի ելքից է կախված, թե ինչ տեղի կունենա, օրինակ, Հայաստանի Հանրապետության հարավային դարպասը հանդիսացող Սյունիքի մարզում արդեն իսկ պայմանավորված Թրամփի ճանապարհի մասով։ Շատ կարևոր հանգամանք է սա, թե ինչպես կվերջանա այս պատերազմը։ Ավելին ասեմ, եթե այս պատերազմը վերջանա այնպես, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը լինի իր պայմանները թելադրող, լավ, եթե ոչ Միացյալ Նահանգներին, բայց տարածաշրջանում, ապա տարածաշրջանի ամբողջ քաղաքական քարտեզը կարող է վերանայվել որպես մոտեցումներ։ Ծոցի, Պարսից ծոցի բոլոր երկրները այլևս կարող են հետևություններ անել եւ հույս չկապել արևմտյան ներուժի, մասնավորապես Միացյալ Նահանգների ներուժի հետ եւ բավականին զգուշ մոտեցում ցուցաբերել Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների իմաստով։ Այսինքն, այս իմաստով շատ, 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 շատ կարևոր պրոցեսներ են տեղի ունենում, որը Հայաստանում բացարձակապես չի լուսաբանվում։ Մեր քաղաքական, ներքաղաքական, ընտրական այս գաղջ մթնոլորտում, այս ապականության մեջ, այս հիվանդության, այս հիվանդ քաղաքական համակարգի մեջ բացարձակ մարդիկ չեն հասկանում ինչ է կատարվում, ինչքան կարևոր է Հայաստանի համար, ինչքան կարևոր է Երևանի համար այս ամեն ինչը։ Պաշտոնական Երևանի մասնակցություն, Երևան քաղաքի էլի, պաշտոնական քաղաքական Երևանի համար։ Եվ այս իմաստով, սիրելի հայրենակիցներ, ես փորձելու եմ հետևել այս արագ զարգացող զարկերակին տարածաշրջանային եւ ձեզ փորձել նաև իրազեկել, թե ինչ է կատարվում։ Ես ձեզ ասում եմ, որ այս պրոցեսները բերելու է մի իրավիճակի, որ ամբողջ տարածաշրջանի քաղաքական մոտեցումները վերանայվելու են, պատկերացումները նախորդի եղած վերանայվելու են։ Շատ հետաքրքիր պրոցեսներ են տեղի ունենում, սիրելի հայրենակիցներ։ Հետևաբար չի կարելի ուղղակի ջայլամի պես գլուխը մտցնել հողի մեջ եւ մտածել, որ դե տենց կանցնի, մենք կապ չունենք, մեր վրա չի անդրադառնա կամ չգիտեմ ինչ, եւ ցանկացած իրավիճակում ես նախորդ եթերներում ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության համար շատ լուրջ շանսեր են բացվելու, եւ մենք պետք է ունենանք կոմպետենտ, խելացի, միջազգային իրավիճակը կանխատեսող մարդիկ, ովքեր կկարողանան այդ կանխատեսման արդյունքում կատարել կարևոր եզրահանգումներ, դրանց հիման վրա ընդունել որոշումներ եւ այդ որոշումներից շահի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը։ Քանի որ մենք բոլորս գիտենք միասին, որ մենք չունենք կառավարությունում նստած մարդկանց խումբ, ովքեր որ հասկանում են ինչ է կատարվում, օրով ապրող իրանց բարեկեցության մասին մտածող մարդիկ ունենք մենք միայն, հետեւաբար մենք ուղղակի էգզիստենցիալ պրոբլեմների առաջ ենք կանգնած։ Նախորդի եթերներում խոսել եմ Հայաստան-ՌԴ հարաբերությունների մասին, եւ այս ամեն ինչը միասին սենց իրար հետ շաղկապված են, այնպես չէ, հա, ֆրագմենտալ չի այս պրոցեսները, մեկը մյուսի հետ հիմնարար կապերով կապված են լինելու։ Մի լսեք ապուշություններ, որ պնդում են, որ մենք պետքա ցուրտ ձմեռների պատրաստվենք, պետքա պատրաստվենք զոհվել, չգիտեմ ում համար, ոչ մեր հայրենիքի եւ ոչ մեր ինքնիշխանության, հա, ինչ որ ապուշություններ են մարդիկ խոսում, եւ այդ մարդիկ նաեւ ընտրությունների ընթացքում են այդ ապուշությունները խոսել։ Եղեք ուշադիր, հետևեք մեզ, տարածեք այս նյութերը, որ շատ-շատ մարդիկ նայեն, դիտեն, ձեր արձագանքները գրեք մեկնաբանություններում եւ կհանդիպենք շաբաթ օրը մեր տրադիցիոն պլատֆորմ ոդքասթի եթերում։ Լավ մնացեք, այսօր այսքանն էր, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։